Երեկ լրացավ Լուսահոգի Վարդուհի Վարդանյանի մահվան 16-րդ տարին։ Նրա հարսը Մերի Ղազարյանը հրապարակել է Ռուբենի և իրենց փոքրիկի լուսանկարն ու մակագրել այն. 16 տարի առանց քեզ և քեզ հետ։ Հիշեցնենք, որ Մերին բավականին ակտիվ է համացանցում, նա պարբերաբար լուսանկարներ և տեսանյութեր էր հրապարակում ցույց տալով իրեն ծառորյան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։